Եղբայր, ես գործիքը ի՞նչ դեֆեկտ ունի, ինչի՞ց ես բողոքում։ Ուրեմն էսի 25 տարի առաջ Ռուսաստանն է, Պսկովից եմ առել։ Այն ժամանակ առաջին այնտեղ խանութները, բա, էդի հետո Հայաստան բերին։ Այն ժամանակ էս դե գիտես շատ հա, եղբայր, հա։ Ուրեմն վեկալել եմ, աշխատել եմ, 15 տարի աշխատացրել եմ, որ ասեմ աղբորս իմանա։ A few moments later. Գաջը որ խառնում էին, հիմի Few minutes later. Այդ ուզբեկներ, տաջիկներ էլ դրել էին, այդ մայակները ոչ մեկ չի ուզում հանի։ Ասում այդ մայակները պետք է հանես, էդի ժանգա գցելու, 5 տարի հետո ժանգա գցելու։ Հա, օպա, էցա հասկացանք, բա էսի հիմի ի՞նչն է պրոբլեմը սրա։ Այ ցավը տանեմ, ես ինչ իմանամ ինչն է պրոբլեմ, դու արեստավոր ես, դու հաննայի, յակռնա կարող, կարող կնպկենա, մի մարդ հավաքի տուր տանեմ, վայ, դու գործիք սարքող չես։ Մի ժամը խոսցնում ես ինձի։ Ես ասի պարապեմ գամ տենամ ինչ կա, չկա խոսամ էլի, տունը մենակ եմ մնացել, սաղ թողի գնացել են գործի։